ինչու ինքնաթիռներում պարաշուտ չեն տեղադրում։ Ինքնաթիռն ամենաարագ և հարմարավետ տրանսպորտային միջոցն է համարվում, սակայն ամենից վատն այն է, որ աղետի դեպքում սովորաբար ոչ մեկի չի հաջողվում փրկվել։ Այստեղ կարող է հարց առաջանալ, թե ինչու ինքնաթիռներում պարաշուտով, անկարգելով չեն ապահովում բոլոր ուղևորներին։ Ի վերջո, դա կարող է փրկել վերջիններիս կյանքն ինքնաթիռի կործանման դեպքում։ Պետք է նշել, որ փորձագետներն ունեն այս հարցի պատասխանները։ Ծալված անկարգելը, պարաշուտը զբաղեցնում է նույն տարածությունն, ինչ երկու զույգ հսկայական ճամպրուկները միասին։ Եթե ամեն ուղևորին հատկացվեր այսպիսի սարք, ապա այդ դեպքում օդանավում պարզապես տարածք չէր լինի ուղեբեռի համար։ Իսկ այդ պարագայում դժվար թե ինչ-որ մեկը համաձայնվեր ճանապարհորդել առանց անձնական իրերի։ Բացի այդ, ինքնաթիռի համար նախատեսված պարաշուտի արժեքը կազմում է 1000 ԱՄՆ դոլար։ Եթե ավիաընկերությունը բոլոր ուղևորների կյանքը փրկելու նպատակով ապահովի այդպիսի միջոցներով, ապա տոմսի արժեքը կբարձրանա մի քանի անգամ։ Փորձագետները նաև նշում են այն փաստը, որ ուղևորատար ինքնաթիռը թռչում է 800 կիլոմետր ժամ արագությամբ, իսկ եթե ուղևորը որոշի ցատկել այդպիսի արագությամբ ընթացող ինքնաթիռից, նրա մարմինը կբաժանվի մասերի։ Բացի այդ, ինքնաթիռները թռչում են 11,000 մետր բարձրության վրա։ Եթե մարդը դուրս գա ինքնաթիռից, ապա նա պարզապես խեղտամահ կլինի։